Շարունակվում են էքսկլյուզիվ հարցազրույցները, նորությունները եւ իհարկե բացահայտումները։ Այսօր ես առաջարկում եմ անդրադարձ անենք շատ կարևոր թեմայի շուրջ. ակումբային կյանք, ռեստորանային համալիրներ, գրագետ երգիչներ, մի խոսքով, այսօրվա մեր հյուրը ամենանմիջական կապն ունի հենց այս թեմայի հետ։ Մնացածը Ձինայի հետ էքսկլյուզիվ կետեմի եթերում։ Էքսկլյուզիվ կետեմի եթերում իր աշխատանքը սկսում է Ձինայի նախագիծը, ողջուն բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ անհամբեր սպասում են էքսկլյուզիվ հարցազրույցներին եւ իհարկե նորություններին։ Այսօր ինձ մոտ բավականին հետաքրքիր թեմա է եւ ես մեծագույն սիրով մեզ մոտ հրավիրել եմ լավագույն երգիչներից Գարիկ Մարտիրոսյանին։ Ես վստահ եմ շատերիդ հետաքրքրում է թե նա ով է, որտեղ ինչ սկզբունքներով է պատրաստվում ներկայանալ հանրությանը։ Ողջույն Գարիկ ջան։ Ողջունում եմ Ձինա ջան, նախ շնորհակալություն ինձ հյուր հրավիրելու համար։ Պատրաստ եք իմ հարցերին պատասխանել։ Այո։ Շատ լավ է։ Ես այսօր որոշել եմ, որպեսի թեմա լինի մեծամասամբ ռեստորանային եւ ակումբային կյանք թեման, բայց մինչ այդ մի քիչ հետ գնանք։ Ես վերջի ժամանակահատվածում ամենաշատը համացածում տեսել եմ մի տեսահոլովակ, որը նվիրված էր քարորիա պատերազմի տղաներին։ Հերոս տղերք եւ շատ գեղեցիկ ինչ մարտական տեսահոլովակ։ Խոսենք տեսահոլովակից ու ավելի հետ գնանք։ Տեսահոլովակը ձեր տեսադարանում առաջինն էր, երբ է ստեղծվել ու մի քանի մանրամասներ։ Ասեմ, ուրեմն երկիտը խոսքերը եւ երաժշտությունը ես եմ գրել։ Ու նվիրել եմ մեր զոհված հերոսներին, ապրիլյան քարոյի պատերազմին, հանձինս Արմենա Գուրխանյանին։ Ահա։ Ուզեցել եմ ինչ որ մի իմ քայլով մի քիչ ամոք եմ իրենց ծնողների վիշտը։ Թե ստացվել է թե չէ։ Ստացվել է։ Շատ լավն է։ Հայրուսացին մայրերեք դուք ձեր հոգուն ուրվան։ Ծնունել եք հերոս դեր, ազգի պահապան։ Իրենց կյանքը նվիրեցին հայոց աշխարհին։ Մեր սուրբ հողը արյան գնով ամուր պահեցին։ Իրենց կյանքը նվիրեցին Արցախ աշխարհին։ Մեր սուրբ հողը արյան գնով ամուր պահեցին։ Ձեր երկավոճից Գարիկ ջան, ձեզ մոտ կա բնականաբար արդեն նոտաներ ասված, այսօր երկիչներից 99%-ը երգում են առանց նոտայի։ Կամ սովորել ինչ որ, չէ՞, տենց ինչ որ մասնավոր, կամ ունեցել են բնածին տաղանդ, ուզում եմ հասկանալ, ունեն երաժշտական կրթություն, ով է եղել ձեր ուսուցիչը եւ արդյոք շարունակում եք դեր այդ տեմպերով։ Ասեմ, ուրեմն ծնվել եմ երաժիշտ մանկավարժների ընտանիքում, թե հայրս, մայրս երաժիշտներ են, քույրս, եղբայրս։ Ոնց որ բնածին կա մեջս, բայց ունեմ բարձրագույն երաժշտական կրթություն ունեմ, ավարտել եմ Ասլամ Ազանի ավան երաժշտական դպրոցը։ Լավ։ Հետո մանկավարժական համալսարանում երաժշտական կրթություն բաժին սովորել եմ շվի գործիքը։ Առաջին ուսուցիչս հայրս է եղել։ Ահա։
ինքն է իմ ուղությունը ցույց տվել ինձ ճիշտ, ոնց որ ասում են, ռեյսերի վրա դրել։ Ահա։ Ես էլ շատ եմ սիրում երգը, երգելը, ես գործիքներ եմ տիրապետում, բայց երգը շատ եմ սիրում, իմ հոգուն հարազատ է, ինչ ես անում եմ, նամանավանդ որ մոտը ստացվում է իմ երգերը ես գրեմ։ Ահա։ Երկուերն եք միտեղ։ Ну կարեմ արդեն ասեմ 3, пастоրան, եթե ուզենան Գարիկի ճակերտավոր ունենան իրենց խնջուկի ժամանակ, երգում ենք, երգը հեղինակայինն է պլյուս շվի։ Տենց եղել են դեպքեր։ Հələ տենց շվի չէ, բայց տենց չէ։ Մենք դա կօգտագործենք իդեպ մի անգամ իմ կարծիքով։ Լավ, շարունակությունը։ Առաջի երգս եղել է հենց այդ քարորյան։ Ուզեցել եմ զարգացում տամ։ Երկրորդ երգս, որ տեսահոլովակ արդեն ունենք, դա հարսանեկան երգ է։ Բոլոր այն զույգերին եմ նվիրել, ով նոր ուզում է ամուսնանա կամ արդեն ամուսնացել է։ Ես արդեն այս տեսահոլովակս, երբ որ եթեր էր գնացել, մի քանի զանգեր եմ ունեցել, ու առաջին, ով զանգարել էր, որ իր հարսանեկի պիտի երգի մեզ երգը, իմ կողմից նվեր եմ արել այդ մարդուն, ով որ առաջինն է զանգել։ Հակելես երմակ շորդ երազատ, նուր ժպիտը թակցնում ես գողի տակ, հաչուկներդ արևի պես պայլ պլուն, իմ աշխարդ իմ հարսիքն ես ու սիրում։ Հակելես երմակ շորդ երազատ, նուր ժպիտը թակցնում ես գողի տակ, հաչուկներդ արևի պես պայլ պլուն, իմ հասիքն ես դու սիրում, իմ կյանքի մարև, դու իմ կյանքին իանցեր, կես սիրում եմ առավել, ասուկով մեզ ինձ պարգև, դու իմ կյանքի մարև, դու իմ կյանքին իանցեր, կես սիրում եմ առավել, ասուկով մեզ ինձ պարգև, դու իմ կյանքի մարև, դու իմ կյանքին իանցեր, կես սիրում եմ առավել, ասուկով մեզ ինձ պարգև, դու իմ կյանքի մարև, դու իմ կյանքին իանցեր, կես սիրում եմ առավել, ասուկով մեզ ինձ պարգև։ Կանգնել ես իմ առաջ, աշխարում էլ չգանք ես մեզ սիրուն հաց, երջանի կեն ծնողներդ և հպարտ, կեզ մաղթում են երջանկություն բարի բար։ Եվ ես կացել կանգնել ես իմ առաջ, աշխարում էլ չգանք ես մեզ սիրուն հաց, երջանի կեն ծնողներդ ու հպարտ, կեզ մաղթում են երջանկություն բարի բար։ Իմ կյանքի մարև, դու իմ կյանքի միացել, կեզ սիրում եմ առավել, ասուկով մեզ ինձ պարգև, ցանկանում ենք Գարիկին հրավիրել խնջույքի որպես արդեն երգիչ, մենք ունենք ծրագիր, դե այնտեղ ասում համերգայինը տարբեր է, չէ, եթե չեմ սխալվում, այո, համերգայինը ռեստորանային առանձին, ես շուտ վենց եմ ռեստորանային գծի վրա ու տենց։ Իսկ հիմա ներկա պահին ինչ է կարել և ինչ նոր գործ կա։
Այս նոր գործերից, այս հարսանեկանից մի կողմ ունեմ երկու երգ գրված, մեկը ընկերների մասին է, մեկը նոր տարվան նվիրված, դեռ կյանքի չեմ կոչել, բայց պատրաստվում եմ աշնանը տեսալովակ նկարեմ, նոր տարվան նվիրվածը, բայց ընկերներինը դեռ կիսատ է, սրտանց բոլոր աշխարհում ընկերությունը լավ բան է, իմ ընկերների ոնց որ գլխավորությամբ բոլոր ընկերների համար եմ այդ երգը գրել, շատ հոյակապ բառեր է, աստված տա մյուս տարի երևի կյանքի կկոչենք, երևի կլինի տեսալովակ էլ համել, էքսկլյուզիվ մերը կլինի, որ մենք ցույց տանք, վստահ եմ։ Շատ լավ, մի հարց էլ արդեն ինձ մոտ առաջացավ։ Այսօր կարևոր երևույթ է, որ դու անձամբ գրում ես քո երգը։ Այդ մուսա ասվածը, հա, այդ ուզում հասկանամ ձեզ մոտ ոնց է գալի, դե սիրարվածներինը գիշերով է գալի, ասենք, հասկացանք, լավ, ձեզ մոտ ոնց է, հենց գալիս ամուսան, դուք մտածում եք մինչ-որ երգի նոտաներ է գալիս, ձայնագրվում եք, ես ձայնագրում եմ, ձայնագրում եք, ես տենց էլի լսելի, որ տենց են անում, որ չմոռանան։ Ես Զինաճան, հիմա ասեմ, այդ հերոս տղերքին անդադ ուզում եմ առադառնամ այդ իմ երգին, որովհետև շատ սրտանց եմ գրել անկեղծ այդ տղերքի մասին, ուզեցել եմ ինչ-որ մի մասնիկով իրանց պիտանել, իրանց որ ամբողջ կյանքները մենք պարտավոր ենք, պիտի հիշենք իրանց, ուզեցել եմ մի բան իրանց մասին երգեմ, սենց օրերով, դաժե Արցախ եմ մեկնել, դե պոստեր չէ, բայց համենայն դեպս Արցախ եմ գնացել, ուզեցել եմ ինչ-որ մի մուսագաչի եկել, լուրջ, պահի տակ սենց նստել եմ ու ամբողջ երգը ստացվել է, համ երաժշտությունը ոնց եմ տեսնում այդ երգը, ոնց է բառերը ստեղծում, ոնց եմ տեսնում իրանց պատերազմ կռիվ անելուց, այ սենց ասեմ, ու սենց միանգամից, հա, իմ մուսոնելը տենց ագար։ Շատ լավ, մի քիչ անցում անենք այսօրվա մեր վատ ճակերտավոր ասած իմ չսիրած շոու բիզնեսին, չնայած չունենք, բայց ուրիշ բառը չկա տեղը ասենք, այսօր շատ գրագետ, կայացած, արդեն բավականին մեծ ճանաչում ապրած երգիչներ անհնարին է, չեն կարողանում չլինել ռեստորանային համալիրում որպես ֆուլ երգիչ, դա ես ասում եմ, աշխատող։ Եվ նաև ակումբներում, գիտենք, բավականին ցածր քիչ գումար է, այդտեղից դուրս են գալի նոր շատանում է, բայց թեկուզ լինում են տենց ժող կրթություն ունեցող, որ իրանք պետք է իսկապես միմիայն բեմի վրա լինեն, ստիպված գնում են իրանց տունը պահելու համար, ռեստորանային համալիր կամ ակումբ։ Մեզ մոտ որ տարբերակն է, դու դեռ քեզ պահում ես մեծ բեմի վրա, թե եղել են դեպքեր, և եթե լինեն հրավերքներ, վստահ եմ մեզ դիտելուց կարող ասեմ, ուզում ենք Գարիկը մեզ մոտ աշխատի, ոնց կլինի դա։ Թե իմ հետ պիտի կապ հաստատեն, ես գտնեմ, եթե հարմար է ինձ, եթե ես ուզեմ, ամեն մի բան իմ հոգուն հարազատ պիտի լինի, եթե ես ուզենամ էդի, պիտի տենց լինի, բայց ես չեմ համարում ճիշտ, որ այդ բեմի երգիչը գնա ռեստորանում կամ չգիտեմ ինչ-որ պանդոկներում երգի, համարենք չհամարենք, ստիպված ենք, կյանքը ցույց է տալիս, որ մենք պետք է անենք, այնպես չի, մենք հեռուստաընկերությունում աշխատում ենք, բայց որ պետք է լինում, գնում ենք թամադայելեք լինում, նույն տարբերակն է, ուղղակի խնդիրը գիտեք որն է, որ պարզ երևում է, այսպես ներողություն եմ խնդրում, քյաբաբ երգիչները և գրագետ երգիչները, թե ինչ ձև են ներկացնում երգի ոճը, 6-8 չափը, իմ ամենասիրած չափն է, այդ չափի մեջ երգեր ունես։ Այո, շատ ունեմ, անգամ մեր գրագետ երգիչներից, ես գրագետ համարում եմ, որ կներեք ես բարիս համար, որ դեռ չեմ փչացել, իրանց ոճի մեջ սենց պահում են, շատ եմ հավանում, բացի փչանալուց, որ երգում են, ոչ թե այդտենց դիսկը դնում են կամ ֆլեշկան գնում են, հա, համարում եմ Արման Հովանեսյանին, Ռազմիկ Ամիանին, Սարոյին, էլի կան, ուղղակի սենց հիմա չեմ հիշում անունները, որ իրանք պահել են նախ այդ իրանց ոճը, չեն փոխվել, իրանց համ մարդկային տեսակը, և հետո այդ Պլյուսավոյ երկիրը դրել են մի կողմ էլ, իրանք այսօր նայում ենք ամեն տեղից հելնողը, ինչ-որ ստուդիայում զապիսա լինում, ու տենց Պլյուսավոյ երգում ա, կատարում ա, ինքը գիտի, ինքը երգիչ ա, բայց այսօր ամենալավ երգիչներից են, չեմ ուզում եմ մի փոքր առանձնացնեմ, ով որ ռեստորանում երգում ա ու միշտ կենթանի կատարում ու քաղցր ձայն ունի, իրանք ավելի լավ երգ, իրանք ավելի լավ են երգարվեստը մատուցում արդեն, քան այն որ տեղից ելնում ա, ինչ-որ մեկը իրան երգագրում,
նվիրում ա ու դու սյո պատրաստ, մի քիչ էլ գումարա ունենում, սյո, տեսալվակը պատրաստ ա, տենց չի էլի։ Դե բայց էդ շատ շատ ա։ Այսօր դերասան, երգիչ, սա խառնվել ա իրար ու ամեն մեկ իրա գործին չի։ Համաձայն եմ, այսօր դերասանները եղանակի տեսություն են վարում, սենց ավելի է, պետք է ապրենք, տարբերակ չկա։ Հիմա եթե լինեն անհատներ, որոնք մեզ լսում են ու նայելով տեսահոլովակներդ փաստորեն հավանում են ստեղծածդ երաժշտությունը, հնարավոր է, որ ուրիշի համար պատվեր երգես։ Եղել է, բայց անկեղծ հլը չեմ փորձել, որ ուրիշի համար լինի։ Կարող ենք լավնա լինում, պահում ես քեզ։ Լինի մատաց։ Ես դες լսել եմ մի քանի երկիշներ, լավն է, այսի չեմ տալու ոչ մեկին իմնա, բայց Մուսան եկել էր։ Մի անգամ հա, այտենց առաջարկ եղավ երեխաների նվիրված, մի ընկեր ունենք, մեզ շատ մոտ, խնդրեց, որ իր երեխաներին գրեմ, ասեց ես ամեն հովանավորությունը կանեմ, որ մենակ երեխաներս ամեն։ Չստացվեց մոտս, չստացվեց, բայց կարող է ստացվի։ Ինձ թվում է, որ երկու անգամ գումար վաստակես դրանով կստացվի։ Կարող է։ Շատ լավ, դե որ երեխաներ թեման սկսեցինք, սկսենք բալիկներից հետ, ունես երկու որդի, նրանց մեջ արդեն կա երաժշտական տենց վիճակներ երևում է։ Մեծը Սուրենն է, 6 տարեկան է, իրա մեջ կա, ինքը երգում էլ է, փոքրիս մեջ չկա, փոքրիս մեջ ավելի սպորտային հակումներ են տեղում։ Ինձ թվաց պետք ասես, փոքրս էլ կարող է դհոլ չի լինի, տենց կա, չէ, ընտանիքում։ Չէ, ինքը ընդհանրապես երաժշտությունից հեռու է փոքրս, բայց մեծս հույս ունեմ, որ լավ երգիչ կդառնա, լավ երաժիշտ կդառնա, բայց առաջնային լավ մարդ եմ ուզում, որ մեծանա։ Իրա մեջ այդ հակումները տեսել եմ երեխա։ Շատ լավ, ես վստահ եմ, որ պապան այնքան երգելու է, ինչ-որ մի գործածուց տա երեխաների մեջ, ի վերջո գեները անցնում են։ Ես հեռուստադիտողներին էքսկլյուզիվ կետեմի ուզում եմ տեղեկացնել, որ էքսկլյուզիվ նաև տեսահոլովակը ներկայացնելու ենք հենց մեր ծրագրի շոգյանակներում, որպես բնականաբար պրեմիերա, և այսքանից հետո շնորհակալ եմ իմ հրավերքը չմերժելու համար, ես սիրում եմ շփվել այն անհատների հետ, ովքեր ուզում են էքսկլյուզիվ տարբերակով բացահայտված լինեն հենց մեր ծրագրի շրջանակներում, և պարտադրում եմ, որ ամեն անգամ առաջին նորությունը մենք ներկայացնենք։ Վստահ եմ կպահպանես։ Այո, այո, ես խոսք եմ տալիս։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ այսքանից հետո էլ դուք հետևեք էքսկլյուզիվ կետեմին, որովհետև դեռ բացահայտումները ծինա է, շարունակելու են։